Անկեղծ ասած, ես այսօր այս հանդիպմանը գալուց օրենսդրական առաջարկություններով առայժմ չեմ եկել, կապված հասարակական կազմակերպությունների գործունեության հետ։ Ես ուղղակի նախ արձագանքեմ Տիկին Թովմասյանի ասացին, որ հասարակական կազմակերպությունները ինչ որ էտապում կարծես թե այսպես ավելի պասիվ էին գործում, քան առաջ, ինչ որտեղ իհարկե կարելի է դրա հետ համաձայնվել, որովհետև իսկապես գլոբալ փոփոխություններ էին տեղի ունենում երկրում, և ինչպես ցանկացած ոք ուզում էր տեսնել, թե ինչ է այդ ամենից ստացվելու, որովհետև սպասելիքները շատ մեծ էին, ակնկալիքները, որ հասարակությունը կշարունակի ակտիվ մասնակցություն ունենալ գործընթացներին, երկրի համար կարևորագույն խնդիրներ լուծելուն, և իհարկե պետք էր սկզբից հետևել, թե ինչ զարգացումներ են լինելու և ինչով կարող է յուրաքանչյուր ոք և հասարակական կազմակերպությունը կոնկրետ նպաստել դրան, բայց անկեղծ ասած իսկապես այդ ժամանակը մի քիչ երկար տևեց, բայց համենայն դեպս այն հասարակական կազմակերպությունները, որոնք որ իրենց իդենտիֆիկացնում են որպես որևէ քաղաքական ուժին չսպասարկող, իրենց տեղը գտել են և շարունակում են գործել։ Շատ կարճ անդրադառնամ պարոն Մելիքյանի առաջարկին, այդ ֆինանսավորման ձևը զարգացած ժողովրդավարություններում իհարկե իրեն արդարացնում է, բայց մեզանում այդպիսի ֆինանսավորումը նույնպես հղի է, ինչպես որ և ցանկացած ֆինանսավորում իհարկե, հղի է լուրջ հետևանքների, որովհետև այդ գումարները նույնպես կարող են քաղաքականացված լինել և ստիպել որևէ կառույցի սպասարկել տվյալ ուրեմն անձնավորության, որը որ կարող է ուրեմն ներկայանալ ուղղակի որպես քաղաքացի, բայց քաղաքական ուժի ներկայացուցիչ կամ նույնիսկ ղեկավար լինել, և այս առումով միանշանակ չէ այդպիսի ֆինանսավորումը, և կարծում եմ, որ դա շատ կնմանվի, թե ինչպես են ֆինանսավորում զանգվածային լրատվության միջոցները, և վերադառնալով հենց զանգվածային լրատվամիջոցների գործունեությանը և ֆինանսավորմանը, ասեմ, որ այս պարագայում շատ կարևոր է, թե ինքը լրատվամիջոցը որքանով է թափանցիկ, և վերադառնալով կրկին հասարակական կազմակերպություններին, ասեմ, որ տվյալ պարագայում շատ կարևոր է, թե ինքը որքանով է թափանցիկ, իր ֆինանսավորման աղբյուրները որքանով է ցույց տալիս, այսպես կոչված ուրեմն սորոսականները կամ արևմուտքից ֆինանսավորում ստացողները այդ պիտակը արդեն կպցրել են և իզուր են կպցրել, որովհետև մեծ հաշվով դա ավելի քիչ քաղաքականացված աղբյուրներ են, կամ առհասարակ քաղաքականացված աղբյուրներ չեն, և առայժմ այդ ֆինանսավորումը ցավոք մնում է առավել նախ մատչելին, առավել այսպես որևէ լուրջ պահանջներ քաղաքական տեսակետից չպարունակող, և կարծում եմ, որ այո, քննարկելի է և այդ աղբյուրներից ֆինանսավորելը, և առանցին հովանավորներից ֆինանսավորելը, աղբյուրները կարող են շատ տարբեր լինել, բայց կարևորը, որ ինքը հասարակական կազմակերպությունը մաքսիմալ թափանցիկ աշխատի և ցույց տա առանց ամաչելու, թե որտեղից է ստացել գումարը իր գործունեության համար, առայժմ այսքանով ենթադրում եմ։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան, բնականաբար բոլոր կարծիքները մենք պետք է հավաքագրենք և փորձենք հասկանալ, որն է ավելի դոմինանտ և որ առաջարկությունը շատ ավելի նախընտրելի, որպես օրենսդրական առաջարկության բովանդակություն։